ժանյուրը քննարկում է վերջնորի ալավների եւ դուրս համայնքների ճակատագիրը, արդեն հայտի դարձավ, որ դրանք 3 տարին դրանալու, ոչ հայտնի է, բայց եւս հետաքրքրվել եմ դրանով, որ 3 տարի ժամկետով այդ պետք է տեղի ժողովուրդը տեղահանվեն։ Ես ուզում եմ իմանալ, թե դուք ինչ ճակատագիր եք պատկերացնում վերջնորի ալավների բնակիչների համար, հատկապես որ եթե մենք եկ մամուլում կարծեմ վերջնորի համայնքապետն է, խոսում է, որ իրենք մնալու են, զենքով պաշտպանել են, իրենց բնակիչներին լքելու և այդ այլընտրանքային ճանապարհը որքանով երաշխավորելու Արցախի հետ անվտանգ կապը։ Ընդհանուր առմամբ այս հարցերը հենց նոյեմբերի 9-ից սկսած մենք քննարկում ենք Արցախի մեր գործընկերների հետ, որպեսզի լուծումներ գտնենք Արցախի իշխանությունները այս մասով աշխատանքներ են տանում, սրա մասին նաև հրապարակային խոսել ենք, եւ մենք դեռ ժամանակ ունենք եւ ճանապարհի մասով եւ բնակիչների համար լուծումներ գտնելու համար, այսինքն մոտավոր 1.5 տարի դեռ ունենք Արցախի կառավարության հետ կաշխատենք եւ լուծումներ կգտնենք։ Հետական անգամ նորից խոսում է Սպարլանի տոնով արտարկում է պատերազմի մասին եւ Նիկոլ Փաշինյանն էլ իր ակտիվությամբ չհետեց, որ քաղաքական օրակարգը դեռ քաղաքական երաշխիք չէ, դրսական պատերազմը դեռ չի բացառվում։ Հիմա դուք ինչ երաշխիք եք տալիս ինքնուրույն քաղաքական օրակարգի փոխանցում հայ հանրությանը, եթե Երբ որ մենք խաղաղության օրակարգ ենք փորձել առաջ տանել, մենք նաև խոսել ենք հնարավոր խնդիրների մասին, այնպես չի, որ երբ որ մենք խաղաղության օրակարգի մասին խոսում ենք, մենք մտածում ենք, որ ամեն ինչ շատ հեշտ է լինելու, մենք գիտենք դրա դժվարությունների մասին, բայց նաև հասկանում ենք, որ որպեսզի մենք երկարաժամկետ կարողանանք մեր տարածաշրջանում անվտանգություն ապահովել, դրա հնարավոր տարբերակը, անվտանգության երաշխիքների հնարավոր տարբերակը խաղաղության օրակարգն է։ Մենք շարունակել ենք աշխատել այս ուղղությամբ, բայց մենք նաև հասկանում ենք, որ միայն Հայաստանից չի դա կախված, եւ նաև դա է պատճառը, որ մենք աշխատում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ, որպեսզի խաղաղության օրակարգը առաջ տանենք։